մեզ ոչ ոքից չեն կերատասում, բարձաբես մենք էլ բիդի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ սեմանում, երկինքը իր ճիշտ բաժենը անում, բարձաբես Սավիթն այստեղ է գրվել, բարձաբես Նարեկն այստեղ է գրվել, բարձաբես գիտենք ժայռից վան կերդել, քարից շինել ցուկ և թրջուն գավից, ուսուցման համար և աշակերտել, գեղեցկին, փարում, վսեմին, լավին. Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքից չենք կերատասում, բարձաբես մեր փախտն ուրիշ է եղել, բարձաբես շատ ենք մենք արուն եղել, բարձաբես մենք մեր թարվոր կյանքում երբ եղել ենք շատ ու եղել կյանքում, ծարսուրալ չենք ճշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի դուժե զարգից մեր փախտը. Եթե քերել ենք լոգ մեր քիրքերով, եթե դիրել ենք լոգ մեր ցիրքերով, բարձաբես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնագամ նրան չենք տևել. Հերն եմ լսում հայրենի մանթավ, անգամ ջգրում գչված տարձել է պույն իմ նախքին, և պյուրավոր տարերի պարկ առած բանվանդամ, կարմի պակինը նրա հասել է սեկ երկնքին։ Ինչու ես իմ պարկ ու կանց, երբ իմ երգիր ունեմ ես, այն աղմուկ, ուր հայանունը խլանում է կայլ առ կայլ։ Երդամ, ու թե կար գրեմ գոտոներին նրա վես, ու չլինեմ օդարի, օդար հողի մեջ արքա, վարն է դեմ ծուպն այս մաշված տապարագան բանդուղթի, և իմ երգիրը կնամ, զանքերը ինձ են գանչում, մեր պարքերի նոր ու հին, ծկեմ խարիսկը գյանքից մեր սևանա սեկ լջում, երդամ, ու թե չհասնեմ նրա եզերկը խնդում, աջունիս հողը կոնեն, խարդեն նրա սուրբ հողին։ Ահա տարերի խորքից, բադերազներից, ասպատագումներից, հրի ու սրի միջոցով, թերի մեզ է կալիս մի հոգնած, վիրավոր, բայց համար ու դոգուն ճամփորդ։ Ինչքան ավելի է նա մեզ մոդելում, այնքան ավելի է շիդագ է նրագեցվածքը, դեսք այնքան վայելուչ ու խրողտ։ Ով ես դու, ճամփորդ։ Ես տարեր շարունակ դարապանի, ցավ ու վիշտ ես ազմի ժողովուրդ եմ, որը հավատում է իր անմահությանը, իր ուժին ու ապակային, որը հբարդ է իր անցյալով, ներգայով, իր աջող սերնդով, ասկանը մերկու սերով ու թուսերով։ Ելույթ կունենա Զարիկ Քասարը։ Երկում էինք մշտաբեր։
Barum e shat pari, aj mer perni ververi, kamin daptatum bari. Սրպասան, ասկեր իրեն բադիվ դան, աբրի ազար այստան։
այ փուփենի մաշտոցը վերշատ սիրելի դվով մեզի հայիկնություն եւ հոգեգան անգախություն հայ ժողովրդի ուստրերը եւ ցուստրերը բայց ո՞րն է քո երգիրը ջամփորդ մակաների ու քրկերի երգիրը որն իր 36 դարերով տարեր շարունակ թիմատրել է ճշնամուն իմ երգիրը այն երգիրն է որտեղ գա լեր արարատ
մեր լեզուն ծուխն է մեր դան, մեր գշիրն աշխարի մեջ, նա աղն է մեր ինքնության, էյության խորուրդը մեծ. Մեր լեզուն արյունն է, արյունից ավեր է տան, մեր պրմունք ու քույնն է մեր, մեր լեզուն մենք ենք ու գանք. Նա պիտի մեր առաջին ու վերջին սերը լինի, ինչեր ունենք են արս աշխարում, որ այս կամ մերը լինի. Thank you.
կոմայր լեզուն չի մորանաս։
Ինչու է այդպես։ Հայաստան ասելիս շրթունքս ճափում է։ Հայաստան ասելիս հասակս ծաղկում է։ Չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս աչքերս լցվում են։ Հայաստան ասելիս թևերս բացվում են։ Չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս աշխարհն իմ տունն է։ Հայաստան ասելիս էլ մահնում շուն է։ Կմնամ, կլինեմ այսպես։ Երևանի
ցանկած լացի արտարուչան ահեվադյան սերիբադյան սիրոմադյան միշտ հին ունար իմ Հայաստան Zoravar antranik nevies, tarer sharunak darabat
բայց այնտեղ եմ սուրը, որից սարսափում են մեր դժնամիները։ Երիշես Արենցն եմ ես, ես Իմանուշ Հայաստանի արևահամ բարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացագումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարտերի փույրը վարման ու նայելյան աղջիկների հեզաջգուն բարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուկ չլերը չինչ լիջը լուսեր, արևն ամռան ու ծմերվա վիշաբացային փուկը լսեր, մտուն գորած խրջիկների անհյուրընկալ բադերս էր, ուրնամյա տաղակների հազարամյա կարն եմ սիրում։ Ուր է լինը, չեմ մորանա ես ողբացան երկերը մեր, չեմ մորանա աղոտ դարձած երկատակիր կրկերը մեր, ինչքան էլ զուր սիրդս խոցեն արունական վերկերը մեր, էլ ես որ պարնավար իմ Հայաստան յարն եմ սիրում։ Իմ գարոդած սրդի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չգա, նարեկացու ուչագի բերս լուսավսակ ճագար չգա, աշխար անցիր արարադի նման ջերմակ տակար չգա, ինչպես անհած պարկի ճամպա, ես իմ ասիր սարն եմ սիրում։ Բայց վեր չավես, ով ես դու ճամպոտ։ Հայաստանն եմ ես, հաջողորդն եմ ես։ Պարկ դու դղաս կիշեր ուզոր, պարկ դու դիրոչ պարկինան հաս, պարկ դու նրա խողջինան,
Ծամ հայր, սիրելի ծնողներ, արդեն իսկ արվեստական հայտակիրը ավարտած է, պեմգը հրավիրեմ ձնորենության խոսքը գարտալու համար Օհանեսյան վարժարանի դնորեն բարոն Նշան Բասմաջյան։ Սերպակրեմ Սերպազան հար։ Կերաշնոր Սերպազան հայր, լախպարի կարուս կմաղթեմ ձեզի, եվ շրորագարություն, որ մեզ բատվեցիք, եվ պայր տվիք աս կեղեցիք հանդիսությամ։ Առաջին անգամն է, որ ասպիսի պանգրբադայի վերջին 8 կամ 9 դարվա ընթացքին շարունակ ենք, որ դուք հոսեք, մեր մեջն եք, մեզ բարձրացեք, մենք մենք ուզվեց ձեզ մոր մեծ կսկանք այսօր։ Արժանապատիվ քահանահայր, շատ սիրելի հոգապարտության, ազգային վարչության անդամներ, աննման ծնողներ, շատ սիրելի աշակերտներ, համավերջի հանդեսը, որը համավերջի հանդես մեր հայկական իրականության մեջ, բլոկ վկայականաց պաշտպան, միայն վկայականներու պաշտպումի, միայն բարեր դիտելու, միայն երկեր լսելու ու մտի գնելու հանդես չէ, նաև հանդեսն է ուրգա հաշվետվություն, եվ այդ հաշվետվությունը հաշվետուներու ասպարակային գնորենություն ուշչական գազմ և հաշվետարներու ձնողներ։ Մեկ տեսակ երկխոսություն է համավերջի հանդեսը։ Հետևաբար երկրորդ բաժինը մեր հանդեսին պիտի երլա պաշտոնական կիչմը, Եվ բիտի ընտանա հետևյալ ձևով, դնորենի խոսքը բիտելա, ուր բիտի եսպին որոշ պաներ, որ կուպ գիտեք, և որոշ պաներ, որ բիտի գիտակ, բիտի ելա հոգապարության խոսքը, որ կուպ բիտի մտի գնեք, բիտելսեք, և անիկա բիտի գարտացվի, այսօր դիգին լենա Կազանջանին գողմ է, ապա դեղի բիտույանա վկայականաց պաշխում, հետո պեմ բիտի հրավիրենք ձեր շատ սիրելի ուսչուի ուսիչները, որպեսի նաև իրենց անցնենք հոգապարության պատրաստած նվերները, և ապա պիտի հրավիրենք սիրելի Սրբազան հայրը, որ գադար է փակման խոսքը, և պահպանիչով պիտի փակենք ասանտես։ Մենք մեզ ոչ մեկի չենք կերատասում, սե ինչի, մենք կիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, դուք տեսակ իրոք մենք կիչ ենք, սակայն իրոք այդ երեխաները իրոք ցույց տվին, հաստեցին, որ կարելի է հենց հայ ասել։ Սիրելներ, քիչ առաջ կսեի հաշվետվության մասին, խոսեի, ճիշտ է որ, այս գործը, որ մենք կգադարենք դնորեն ուսչական գազ և մեր հետ երև ունենալով սիրելի հոգապարտություն և ազգային վարչություն, այս գործը ճիշտ է որ անվճար է, ճիշտ է որ ինչպես կսեն ծրի է, ճիշտ է որ գամավոր է, բայց այս գործը, որ մեզի դրված է, այդ գործը բադիվ է Սրբազան հայր, և այդ բադիվը ծրի չէ։ Եթե 5000 հոգի մեջ, 5000 հոգի հաշվող կաղությունը մեջ են ընդրված կան 25-27 անձեր, այդ կնշանակ է, որ այդ 5000 հոգի մեջ են 25 կան 27-ին ամբիսի բադիվ դրված է, ամբիսի բարասնանալություն դրված է, որուն դագեն պետք է այդ 27 հոգին դուրս կան։ Ամեն են մեծ բադիրը սիրելներ կուգ եք, որ ուրազեք մեզ, սիրելի ծնողներ, որև ձեր զավակները մեզի վստահածեք, և ձեր զավակներով հայեցի տասերագությունը մեզի եք ծկած։ Ճիշտ է, որ դուք մեծ օգտակարություն ունենաք, մեծապես մեզի գրնակ կգենաք, բայց վերջին աշխուվ դպրոցին մեջ հանցնած եք սիրենք մեզի, և այդ երեուգես շամբա ընթացքին, երեուգես
ժամերու ընթացքին կտարտնվին ձեր զավակները մեր ձերքերով, եթե հետո կուգևոր կհետևիք, եթե հետո ուղական աշխատանքը կգտանիք, որպես իրենց հայոց պատմությունը, հայոց հայեցի դաստիարակությունը ամրապնդ տվի լավանա։ Պետք է ասել, որ անցնող մեկ տարվա ընթացքին կամ անցնող 8 ամիսներու ընթացքին հոգապարություն, գնորայություն, ուսուցչական գազ, ծնողներ և աշակերտություն, մենք դարձանք մեկ ընտանիք և դարձանք, ասպես ասած, մեկ բրունցք և այդ մեկ բրունցքը ես գիտեմ, որ պիտի շարունակեն։ Աշխատեցանք և որով է դա աշխատեցանք, բրիտ նայլ սխալներ, ինչպես ամեն մարդ կաշխատի և ամեն մարդ կսխալի, մենք ալ մեր գարդին ըրին, ունեցանք մեր սխալները, մեզ ուղեցին, հատկապես մեզ ուղեցին մեր սիրելի ծնողները, իրենց թաղակավար դիտողություններով և մենք մեր ապտրիբարությունները, որ ունեինք գրցանք սրպակրել։ Բրինք նաև աստարվան կացքին ճիշտ ալպաներ, լավ ալպաներ, անոցում եմ եկ դեսակ, ասամավերջի անտեսներ, որ ասեմ, թե առանց տասերու, առանց տասավանդությանց դժվարություն և նեղություն լալու, աս հանտեսը պատրաստվեցավ, աս հանտեսը 3 կամ 4 փորձերով է, որ եղած է, և 3-4 փորձերով դուք տեսակ հոսկար, ասպես ասաց, երջախումդ, տեսակ ատ երեխաները, որ 30-40 հոգիով երկեցին, բադրաս երջախումդ, և ատիկակ բարդինք մեկ պանի, ուզելու, գամքի, հարապական գրագահանության մեջ կա չէ, կսե եվ որ ժողովուրդ ուզե ապրիլ, այն ադեմ ճակատակիրը աչաբար կորդ չունի, որդև ուզե գլա, և մեր սիրելի ուսչույները ուզեցին, և ես ոս կուզեմ ձապարել հատկապես երկու ուսչույի, դիգիններ Նվարդ Թնգրյան և դիգին Սուզան Օհանյան, իրենց ընգերագիցները որոր ուսչույներն էին, ուսչական գազն էին, բայց հատկապես աս երբուկն էին, որոնք պատրաստեցին ձեզի աս կեղեցիկ հանդիսությունը։ Թե ինչով կնորոշվեցավ 2009-2010 դարի Հովհանեսյան վարժարանի համար։ Առաջին մեր ուղեկիցի ճշտում։ Ուղեկիցը ճշտվեցավ, սիրելի սրբազան հայր, ուղեկիցը, որ կփականար 5 գեդերը։ Հայեցի դաստիարակություն, կարգաբարություն, ասկային ինքնության ամրապնդում, ընգերասիրություն և եկեղեցասիրություն։ Սիրել ծնողներ, պատավորները թուգեք, թուգսեք, եթե ասպոլորը փոքր մասով ձեր երեխաները արին, այսինքն հայեցի իրենց դաստիարակություն արին, արին, կարգաբարեին, այո, կարգաբարեին, ասկային ինքնության իրենց ամրապնդվեցավ իրենց մեջ ասկային ինքնությունը, այո, մենք կվգայենք, որ այո, ընգերասեր են կիչմա ավելի ձեր զավակներ, այո, կիչմա ավելի եգեղեցասեր են, այո, կիչմա ավելի ալ եգեղեցասեր են։ Մենք մեր ուեկիզի, ուրեմն ճրաղացին ջուրը կիչիկմը լեցուցը, ունեցանք ծախողություններ, կիչմվեջ բիտեսեմ, որ ինչ էին նաև մեր ծախողություններ, սխալպաներ ալ, ծախողություններ ունեցանք, կիչ հետ բիտեսեմ։ Ուրեմն ասպոլորը տարձյան բադայեցավ շնորիվ համակորձակցությանը, հիճարաչվա ասաց ատ պրունցքին, որ գմնա դագավին պրունցք։ Եկրով, դրոցի օրվան փոփոխություն եղավ, 2009-2010 տարեշրջանը, շապատեն ուրպատ, հանտուկ են կայլ, կերնամսել, և հոգապարության և ասկային վարշության գողն է, որդև կաղութային մեկ հարցերանիկը և սկսկունքներու
ճրագացին ջուր լեցնող հարցեր եւ անիգա ինչպես սիքճարած հանդուկ ընդհալ մներ բրավո եւ ուրբաթեն շաբաթեն ուրբաթի վերազվիլը ասկե մինչեւ 10 տարի դուք իրեսնեք թե որքան մեծ արավելություն միլիոնա եւ ծեր զավակները կետ եգերացասիրության եւ ընկերասիրության մեջ որքան պիտի առաջերտան։ Ասենք մեր երկրորդ կետը գարկաբաղությունն է։ Ուրեմն որպեսի գարկաբաղությունը իրականություն դառնար, մենք ուշագան գազմս չենք պարել, որ գարկաբաղությունը գայանային ոստեղը բարդացել նաև դպրոցին։ Ուրեմն 4 երդասարդներ, 4 երդասարդներ ամեն ուրբաթ առավոտյան ժամը 9:00-ին մինչև ժամը 2:15 մնացած, այսինքն երբ որ մենք տագավին չէինք եկած, իրենք խոսեին, երբ որ մենք կացած էինք, դե իրենք խոսեին, այս 4 երդասարդները հսկեցին ամեն դեր, այսինքն երևի թրնեն, երեխաները կերել են, մինչև երեխաները եկեղեցի առաջնորդները, մինչև ասրահեն, արավոտ լուսոյեն հայրներն վերջ վերհանելը, բարի տեսնելը, սպոսակներուն հսկելը, զանքը զարնելը, ես ինչ կինամ, երագորը պաժնելը, աս երդասարդները մեր գողքին էին և մեր գողքին մնացին մինչև այս վարգյանս։ Եթեն աստղակը ուզան որդատ հարգելը։ Մեր հաղորդակցությունը ավելի լավ հիմերու վրա տրվեցավ և իրականություն դարձավ, ասեմ, շնորհիվ ծերծացավ մեր հաղորդակցությունները ծնողներուն հետ, շնորհիվ մեր ուղարկած դերակատվական նամակներուն և խնդրանք թելադրանքներուն։ Ես կարծում եմ, որ բազմաթիվ նամակներ ուղարկվեցան ծնողներության և ուսուցչական գազմին կողմէ, եթե քիչ մեծ ծանրացուցիչ քիչեին մեր ուղամիրերի։ Եղավ հրավոր դերակատվություն ուսուցիչներուն կողմէ։ Բացատրեմ, մեր ուսուցիչները յուրաքանչյուրը ամեն մեկ 10 ետ, ուրբաթ օր, ուրեմն 10 վերջանալեն ետ և սպոսանքներուն պատրաստեցին, ինչպես կսեն, ռիպորտ, պրոսօրինակում, այդ ռիպորտը, ամեն ուրբաթ, ամեն մեկ ուսուցիչ և ուսուցչուհի պատրաստեց հոս հարցարանգը, պատրաստեց իր դերակատվությունը, դերակատիրը և ներկայացուց դնորենության և դնորեն և ուշագան գազ գիտեին, թե ինչ կպատահեր դրոցի մեջ և միասին որոշեին շատ մպաներ հագարակ այս իրողության անշուշտ է միշտ ալ պատահեցան դժվարություններ և հաներգային, որոնք պետքերլային և չեղան։ Ասեմ, որ այս ռիպորտները, որ չարեսկսեի, այս ռիպորտները բաղվա մեր լեսըն պլանինգին, որ կպատրաստենք կալ դարվան համար, մեծ օգտագարություն միլուենան, որով եդև հոն գրեսնենք, թե ինչեր գրած են ուսուցիչները ուսուցչուհիները, և ադոր հիման վրա գրնանք մենք մեր իրական լեսըն պլանինգը ունել, և անոր համար երկու խորհրդատուներ ունի բնորոշումը, հանցին դիգին Մարալ Հարությունյանի և դիգին Լենա Կազանջյանի, որոնք ամբողջ տարվան ընթացքին հետամուտ և մոդեն իրենց հսկողությունը կատարեցին և կատարեցին իրենց ուսմունքներն ու թելադրանքները։ Շնորհակալություն, սիրելի դիգիններ և հաղթահարությունը։ Թե ինչ այլ պանբադայացավ, համասկեստը դարձավ բարդատիր, համասկեստը դուք գիտեք տեսակ տարազները, որ երեխաները գաղաքվին, հանիկա ատես
բրակը թիշերտ կարակին ասենք չանցնի, անիկա չէ միա, անիկա դուրտ տալ է մեր դիսիպլինին, մեր ուեկիզի եկրորդ կիզին, որդև համասկես մը ինքին դիսիպլինին։ Ունեցանք նաև բավական մասնակցություն շատ սիրելի ժնովներու գողմ է, որոնք իրենց առաջարգով, ուրեմն մեգական նախաճաշ ուզեցին, մեգական նախաճաշի ձախս ուզեցին իրենք սպոնսեր ուրեմն։ Եվ բավական գումար էր, որ հավաքեցավացելով, յուրաքանչյուր ձնով եկավ ոչ բոլոր ձնողները, բոլոր անձնողները, որոնք լուր ունեին, եկան և իրենց մասնակցությունը տերին այդ ուրեմն սպոնսորշիպը։ Մենք այս տարի ունեցանք նաև մեկ հասարան, որը գոչեցինք ABC հասարան։ Ինչ կնշանակ է ABC? ABC-ն Armenian Virtual College-ն է։ Armenian Virtual College-ը քոլեջի սկսպունքը անել, որ ինտերնետային համացանցով գայելի է ուրեմն հայերեն պասնը։ Հանեսյան Հայական վարժարանը առաջին դպրոցը եղավ, փորձ դպրոցը, որ ընտարաչելով հայ պարիգործական ընդհանուր միության առաջարկին, բացավ այս ուրեմն տասարանը, և այդ տասարանը երկու ասպես ասած գիսամյա կամ երանցյա տասերով հայոց պատմությունը սորվեցավ անգլերենով և հայերենով։ Հետաքրական մեթոդ է, բայց դպրոցներու համար չէ, որ ստեղծված է, ասեմ, ստեղծված է մեզի պես մարդոց համար, որ ուզեմ ազատ հայոցպանություն կամ հայերեն կամ լեզու կամ մշակույթ կամ ճարտարապետություն սովորեն և երթան ու իրենց բուներու մեջ կսովորեն ինտերնետի միջոցով։ Մենք անիկա գիրարկեցինք և անոր գրնամս էլ շատ մեծ օգտագարություն ունեցավ դոկտոր Զորյանը, դոկտոր Երվանդ Զորյանը, այ պարիգործական ընդհանուր միության անդամ և ABC-ի հիմնադիր, ինչպես նաև Լիգին Խալափյան, ասում Երևան եմ, իսկ հոս ատկորզը ստանցնեց բարոն Ռաֆի Խալեփյանը և շատ բզախնդությամբ, մեծ բզախնդությամբ ատկորզը դարավ և մեր աշակերտներն, մեր շրջանավարդ աշակերտներն, երկու հայարած շրջանավարդ աշակերտներն, 8-ը, ապա 4 հոգի մասնակցեցան այդ տասնթասկին և բավական ուրախ գրցան ավարդել այդ տասնթասները։ Ես կուզեմ այստեղ շնորհավորել պարոն Ռաֆի Հալեփյանը իր և համբերության և իր դաղանդին համար, կուզեմ ձափարեքը։ Դրվազը լալով, որ տպրոցը ուրպատոր դեղի ունենար, հետևապար հոգապարության որոշումով մեր երեխաները մենք դարինք եկեղեցի։ Եվ ես գիտեմ ամեն անգամ, որ եկեղեցի են գելեին, դերայրը հաջորդ օրը ինձ գսեր, թե ինչ լավ բան էր աս, ինչ լավ էր, ինչ հետաքրական երևույթ։ Մենք կրցանք 29 շաբթվան տասնթասներու ընթացքին, 10 անգամ երեխաները դանիլ, այսին 160 հոգի գրցանք եկեղեցի դանիլ, 20-25 կամ 30 վարյանով, ինչու դասը բիգիսեք, որդև եթե արնենք ամեն երկու շապատ անգամ դեղեգունեն անչէ, ադրակները, երայրը ապտալի գլա, ուրեմն գմնար հոնդեղը 15-ատ, մենք քանի մահատին չգրծանք հասնիլ և չգրծանք երեխաները դանի։ Հասավանդությունները դեղի ունեցան ժամը 10:15 անցեմ մինչև ժամը մեկուգես, 15 վարգյանով նախորդ դայներում վրա ավելցան տասա ժամերը և ոստեղը, եթե բզդիկ ստատիստիկ մենենք, դիվիսեմ, որ մանգապարտեզ և նախավադրաստական ամեն ուրպատոր 100 վարգյանով հայերեն սորվեցան սրպազանայր, 100 վարգյան, իսկ ավելի մեծերը 70 վարգյան։
ասիկա միջին ուրեմն քանը հայերենի ուսուցման ժամերն մեր դրոցը աստարի մասնակցեցավ նաև արցախի թելետոնին թելետոնը փոքր դերյակ դերգացակ գնամ շարունակել Telethon-ին դուք բոլոր մասնակցեցաք, գիտեք ինչ է Telethon-ը, բայց առաջին անգամն էր, որ մեր դպրոցը մասնակցեր այդպիսի հավաքական եւ համահայկական մեծ ներգիմը, եւ մեր երեխաները շատ սիմվոլիկ իրենց նվերներով մասնակցեցան, կարևոր մասնակցիններ դրամը չէր, եւ ասիկա գնահատեցավ անշուշտ թե Արցախի Telethon-ի գազմագերբիչանս նաունքին գոմը եւ բադիվ մեր հոգաբարության, որը մեր հոգաբարության մեկ ժողովին էր, որ աս որոշում արնվեցավ եւ ճիշտ որոշում, շատ տասերագիչ որոշում։ Նաեւ դպրոցը աստարի, որպես ներքին ծերնակ, նշեց ապրիլ 24-ի 95-ամյակը կամ երերնի 95-ամյակը, որոնց նոմեցավ շատ պարահերցևով, բնական է ձնողները ներկա չեղան, բայց ասիկա առաջին մեր առաջին ներքին ծերնակն էր վերջին քանի տարիներու ընթացքում։ Մենք նաև հոգապարության որոշումով ուրեմն հրադարագեցինք Կրկուիկ Հովհաննեսյան հայկական բարժարանի տարեկիր 2009-2010 տարի շրջանին։ Լավ, ասկերեցի հրադարագությունը 84 Էջանոց Ամբողջ մեկ տարվա կորդունեություն Եվ մանկավարտեզեն ինչեր ուներոր ինչեր ABC տարասատ Ես աստերը շրայագարական խոս ունիմ շրայագարական խոս ունիմ Եվ ավուկի տաք չվերան պանվերեն Եր եվ իգին գերոն Sabrjani, Sabrjani, Ունեցանք նաև մենք դարվան ընթացքին դրորեն ուսուցիչ հանդիպումներ։ Եվ այդ հանդիպումները կշարունակվեն, այսինքն one-on-one հանդիպում, որովհետև մենք մոդեն տեսնենք, թե ինչ կբադայի դրոցի մեջ և ինչ նոր առաջարկներ կան դրոցներ ուսուցիչներուն և ուսուցչուհիներուն կողմը։ Մենք ունեցանք ինչպեսի ծախողություններ։ Օրինակ, իներոր տասարանը բացինք և ծախողեցանք, որովհետև աշակերտ չունեցանք։ Բայց աստարի դարձյալ որոշեցինք անալ և կալ դարի իներոր տասարանը գործի։ Հադուկ պրոգրամը։ Մենք որոշեցինք ունենալ 50% ներկայություն։ Աշակերտական 50% ներկայություն։ Ծախողեցանք, ունեցանք 83%։ Ուրիշներ գսեն շատ լավ է, մեզի համար մենք դժգոհ ենք, եթե ավելիով կարելի էր ներկա առնել։ Ունեցանք շատ ուշացումներ, այսինքն բարոն Բաբաս չարտընծավ, ասպիսի ուշացումներ։ Մյուս կողմեն բարոն նշան գիտեք, երեք գիշեր չի գրծակ, ամենակ չի գրծակ։
ուշացա քարոշամ շատ կներեք դրան որ բզիկները ոս են տասարաններ բայց ես չգրցակալ շատ կներեք ասալ գնացեն եղա դվադային դիդվադային չրինք արդատասարանային ծերնակներ ունեցան արդատասարանային ծերնակներ որ անցյալ տարի ունեցան ես ցաղողություն կսեմ անոր որովհետև 50% ներգայություն ունեցան զնողական ժողովներում խոսք չեմ զարներ որ բայց 50% էր ունի մի քանի հայրարարություններ սիրելներ որոնց մեն մեկը նգարչական նգարչության մրցույթ ունի մենք նգարչության մրցույթ երի միույնա Հայաստանի մեջ 6-12 տարեկան երեխաներու ուրեն իրենց գործերը պիտի ներկայացվին հանդերը դեր մեր ուսուցիչներն էլ լուր չունին ասկե ուսուցիչները ձեզի հետ կգապրին և կհայտնեն թե ճիպ ճիշտ ինչ է աս բանի նգարչության մրցումի բնույթը և ուրեմն կդայականակ եթե հնարավորությունը կա թո մասնակցին մեր երեխաներն որովհետև ամենեն կարևոր բանն է մասնակցելը պայման չի հաղթելը կարևորը մասնակցելը հետո մի դի խնդրեմ ձեզ մեր արդեն քիչ եք ես տանակ ձեր մեկնազատեն ցտեսության նամակներ մի դի խնդրեմ կոլորետ որ այդ գիրկերը որոնք դուք ձեր դրամատության դակ ունիք հայոցանության հայերենի չտապեք փող չիրակ չբադրեք մահեցեք որովհետև կալ դարի պիտի գործածեք այդ գիրքերը անգամ ևս այսին բոլորը չեն բայց գարտն տասարաններ պիտի գործածեն բոլորը կխնդրենք որ այդ գիրքերը վահեք և կալ դարի ձեզի հետ կերեք երկու խոսքալ ես ունի մսելիք մեր աս սախին և աչին գեցած աս անուշիկ սախուկներ զաղիկ տասարան սիրեի ծակուկներ, դու պախտավոր տասարան եք, երկուս եք, մեկը որ ընգեր չունիք ձեզ եր, ութերորդ տասարան եք, ինչու, որդեր իչպես զինք կալդարի իներորդ տասարան բիլի պանին, ուրեմն, դու իչպես մեյդանը ձեզի ճիշտ ես մուշե, ուրեմ մեյդանը ձեզի, մեկ, երկրորդ, որ ձեր վկայականները պիտի ստանաք սրպազան հորձ երկի Եվ ես երկար ադեմ, չմքեր, հերս 20 տարի է, չեմ իչեր, որ սրպազան հորմեն, հոր ծերկով վկայական ստացած ըլը։ Հիճարաչ կնայի սրպազան հոր է դա խոսեի, գտեսնենք, որ ինչ լավ հունց կա, ինչ լավ հունց կա, Երանի գսեին, երանի օրմը գայրնայինք մեր իրական ամեն օրյա տվրոցում ունենալ և ասանք ծակուկներ ամեն դարի ունենայինք որպես հունց։ Ես գիչ եմ սիրելի բզդիկներ, սիրելի ձայք տասերան, ես մեր գյուղի տվրոցը ես եմ որ դնորենի դղայ 6 տարեկան էի ավարդեցի ձայք տասարանը, անիկա մեծ հանդիսություն, մեծ պան էղավ, դունք ացինք, բիրաններ, շամպաններ, չգիրենչեր, ամեն ինչ պացվեցան, ինչու նշանը ձայք տասարանի վկայական առանց։ Եվ ես դունը միշտ որդև բաբասուս ուստիչը մեր, դուն, գլսեին, չէ, խոսեն, հոգապարդուները, դնորենները, ուստիչները, եվ ան մեր դունք ուկայն խոսեին, ես գլսեին, ուրեմն ատ հանտեսները, պաները, բաչիքները, պաները, կոլոր վերջացան, և հետո բաբա իսկով կացի, �
Ամբուրեց հայրս ես եւ սաղոր քեզ անպայման անպայման քեզ օրը ուսիչ մի դենը 50 տարի վերս ելակ դրոյան եղան քուս Մերսի Սարգալը սիրելի շատ սիրելի ծակուկներս դու նաև բախտավոր եք որ դիգին Թամարին ես ուշչուի մունի դիգին Թամար Գերջիկյանին որ դիգին Թամարը ես գիտանշտամ հինեմ բայց չէի գիտեր որ ասպիսի դաղանտավոր դիգին մնե Եվ ես չէի գիտեր, որ գիշերը ցերեկին խառնով դիգին մնե, ձեզի համար գտեսնեի չորեքշաբթի օրերը, հոստերը, արաբոտները, ուկար, ինչ էր շիներ, ինչ էր կգդրեր, իր մյուս գործընկերուհիներ ունետ, և ժամերով ձեզի համար ցերային աշխատանք է, կամ գնահատանքի թուղթ է, կամ ինչ կինը իրերեն, ֆոտոկոպիներն ադոնք է որ գներ։ Դուք դիգին Թամարը անշուշտ է, հիմա շատ կսիրեք, բայց դիգին Թամարին և դիգին Թամարներուն նման ուսչուիներուն հարկը դուք և մենք բոլորս պիտի գիտնանք որ մենք։ Բրավո դիգին Թամար։ Վերջապես սիրելիներ, ես շրագալության խոսք ունիմ, մեր շատ սիրելի դեր հոր։ Դեր այրը, որ ճիշտ է որ ինքը աստարի մեզի հետ մեր ուշչական գազմին մեջ չէր, բայց դեր այրը ամեն ինչի մեջ էր։ Դեր այրը և աչք էր, և ագանչ էր, և լեզու էր մեզի համար։ Այդպես կսեմ, կողափանել չէ, ես գիտեմ, որ ինքը ինչ բզախնդրությամբ հետև էր դպրոցի մեր աշխատանքներուն, և գիտեմ, որ մանավանդ մեկ անգամ Արաբոտյան ժամը 8:20-ից տելեֆոն մղրավ ինձի, այդ սելու համար համը, որ ինք իր միտքը չարչրգած էր ամբողջ գիշերը երևի, ուշպատ գիշեր, և շաբաթ Արաբոտ գանուխ ինձի սա, որ նշան ասանք համը նկատեցի, խնդրեմ։ Ուրեմն, մենք չէինք գիտեր, որ դեր հայրը ատքան ուշի ուշով գերևի, և ատքան դպրոցին նաև պամպերն դուրսը։ Շնորհակալություն դեր հայր, բարձ կտկադար, հատկապես։ Հատկապես ան շատ կերեցի գրոնի կիրկերուն համար, որ դու մադրաստազ ես։ Եվ այդ կիրկերը մենք կորզազենք, կարձնեմ ես իմ ուսչույներուս, ուսչիչներուն գսել հոյագապ կիրկե։ Ես այդ կիրկերը ձայրը ձայր կոլոր տասարանները կարտացազեմ։ Եվ ես հիացազեմ ձեր դարազ աշխատանքին, ձեր վարձ կգադար, ձեզի կմաղթեմ նորանոր հաջողություններ, դուք կաղութի մեջ ամբիսի փոփոխություններ բերիք, ամբիսի նորություններ բերիք, հատկապես հրադարակչական կետնի վրա, որ անմոռանալի մի մնա ովև է մտավորական խառնվածք ունեցող անձի համար։ Շնորհակալություններ։ Մեզապես շնորհակալ եմ մեր շատ սիրելի ազգային վարչության, հոգապարտության, քարտուղարության, գործավարության, վերջին աշխով Եթե իրենք չլնան, իրենց նեցուգը չլա, մենք չենք կնարանել անիշվոր գնենք իմը։ Շնորհակալ եմ գարտմ անդամներու, կաղութեն անդամներու բիդի չեմ գրնար չսել, որոնք ճիշտ է, որ գործ է, որպես գործ կատարեցին, բայց իրենց ամբոշ հոգին տրին իրենց հատ Անոսնը մեկն է նշտեղ կալեշյանը։
որոնք իրենց գործը չէ որ որպես գործ լինի այլ ամբողջ ժամանակը դրամատրեցին իրենց իրենց միտն ու երանգը դրին որպեսի բաները բադային ավելի լավ քան ինչ որ էին մենք ոստեղը ունինք աշատ գեղեցիկ նգարը գործն է երկու երդասարտներու Դիկլան Դավթյան եւ Ջիվան Հովանեսյան որոնք որոքի չխնայեցին որ աս գեղեցիկ բանը դպի որնանգարը դպի եւ ուրեմն այսօր զարայե որպես բեքգրաունդ դեկոր Շնորհակալություն խոսք ունիմ նաև դեր երդիգին հրայր և մարալ մանջիկյաններու, որոնք աս դարազներ, որ գտեսնեք երեխաներուն հակաց այսօր, իրենց հապակով, իրենց նվիրադվությունն է, մենք շատ շնորհակալ ենք դեր երդիգին մանջիկյաններու։ Եվ վերջապես սիրելիներ շնորհակալ եմ ձեր համբերության համար ամբողջ 8 ամսվան եւ վերջին 18 վարյաններուն համար։ Շնորհակալ եմ։ Կերաշնոր սրբազան հայր, Աժանաբադի դեր հայր, Ադվալժան ասկայի վարչության անդամներ, շատ սիրելի զմողներ եւ հայրենակիցներ։ Ու ես կերտամ աղբյուրը լույսին։ Հայ դպրոցը ընդհանրապես լույս է, որ երբեք չի մարիր։ Հովհաննեսյան վարժարանը այդ անմար լույսերը մին է, որովհետև իր շուրջ համախմբված ունի կիրագից հայորդիներ, որոնք լավագույնս ըմբռնած են, թե անաղբյուր է լույսի, գրվան է հայաբահման և գաջար է մեր պայդևման։ Այս օրը 21 մայիս արձանագրված հաղթանակի նոր օրն է մեր քաղաքին համար, որովհետև դարին ևս կարողացած ենք հայ շունչով դաստիարակել ավելի քան 160 հայ երեխաներ, մեր զավակները, որոնք շնորհիվ իրենց ստացած հայեցի դաստիարակությանը պաշտպան պիտի հանդիսանան իրենց պատկանելությունը գտնվող հանգամանքներում, պաշտպան իրենց հայ իրավունքներում, պաշտպան իրենց տադին։ Սիրելիներ, մեր զավակները երբեք չեն գրնարել լավ հայեր, երբ անոնք չգարենան խոսիլ հայրեն, չգարենան քրել հայրեն և չգարենան մտածել հայրեն։ Այս ունենալով որպես հիմք Հովհաննեսյան վարժարանի հոգակարծության գազմը ոև հեջի չխնայեց հայեցի դաստիարակություն չամփելու մեր աշակերտներուն։ Ուրախություն ունիմ հայտարարելու, որ հարաշիգա դարեշրջանին պիտի ունենան 9-րդ դասարան, ուր ավելի ևս պիտի գտարելակորձվի հայ աշակերտի հայեցի զարգացումը։ Բարդականությունը ձանր է ծրված բոլորին ուսերուն, մեր ուսերուն հարգելի զնոներ։ Անգամ ևս կհաստատեմ, որ դունենի հետ հայ երեխան ինիտության ճանաչման առաջին քայլերը կսկսի ստանալ հայ դպրոցի մեջ։ Բոլորս ստացած ենք այդ հանգրվաններեն, մեր զավակները բացառություն չեն։ Հետևաբար, ինչպես մեր սիրելի ծնողները, մենք բոլորս ունենք նելիքներ, զորս պետք է գադարել, գադարենք հավատքով և սիրահոժար։ Առանց գադարելու մեր բարդականությունը համտեպ մեր զավակներու հայեցի դաստիարակությանը չեն կրնան ասկովին հասնիլ մեր կերակույն նպատակին։ Հոգապարծության Ադենավեդի և բոլոր գործընկերներուս անունով ուզեմ խորին շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի վարժարանի դնորեն բարոն Նշան Բասմաջյանին, որ մեծ բծախնդրությամբ, ամենօրյա հաջողակալությամբ հետևեցավ ուսուցիչներու և աշակերտներու բարիքներուն, քուրքուրած այնպես, ինչպես հարմը կուրքուրա իր զավակներուն։ Բարձկը կատար բարոն դնորեն, Ինպերնես ընդունի հոգապարծական գազմի սրդակի մաղթանքները առողջության և նորանոր հաջողությանց։ Երախտագիտության սրդի անգերց խոսք ձեզի սիրելի ուսուցիչներ, դուք այն լույսն եք, որ լուսավորեք մեր աշակերտներում մտքերն ու հոգիները։ Ձեր անձնվեր, անընդմեջ հարադելությամբ և անսագած ծառայությամբ դուք պատիվ եք հայ ազգին, հայ դպրոցին։ Հայերը քիչ են արդահայտելու հոգապարծության շնորհակալական զգացումները ձեզի անհատապես և հավաքապար։ Շնորհակալական հատուկ խոսք ունիմ մեր 4 հսկիչ և օժանդակ երդասարտներուն,
որոնք ամեն ուրբաթ աչակից դարձան բոլորիս անխդիր, ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ. Առանց ձեզի դպրոցի ղեկավարությունը չէր լար այն ինչ որ է այսօր, եթեք դուք։ Սիրելի ծնողներ, շնորհակալ ենք այն գիտակցության և համբերության, որոնց շնորհիվ կարող ենք ասելու, որ հաջողությամբ ավարտեցինք այս տարեշրջանը. Ի վերջո, շնորհակալություն կհայտնենք ազգային վարչության և իր հովանիին դատորձող բոլոր հանձնախումբներուն, բայց հատկապես դահական խորհրդին, որոնք սիրահոժար աջակցեցան, որ այս վսեմ աշխատանքը կարենանք լավագույնը ստանալ. Շնորհակալություն մեր շատ սիրելի դեր Արամ Քահանահոր, որում վերամշակված Գրոնի քրկերուն, Քաչալերանքին և իր դված խորհուրդներուն շնորհիվ քրիստոնեական հավատքը, հավատքի ճամփումը հեզասահ ընթացավ բաժարանի ներս։ Բախտավոր ենք ունենալու Օվասիսմա այս անավադի մեջ, որուն աղբյուրը երեք հոգի ունինք, ռամեցեք, ռամեցեք, կուկ է ռամեցեք։ Դասնի երեք հոգի է, ուրեմն գսկսինք օրիորդներով, Ջրջրյան Պատիլ։ Thank you.
Yev Meliksentyan Antonio. Hoş geldiniz Antonio. Sırpazan hayır. Antonio uhtmu ne yönelik mezi. Antonio. Yevur destinlaz. Thank you.
Evet,
գորեն հետ մեզնե նամսը ավելի չարջարվեցավ, ոստեղ ծայնը ես գրսի է միշտ կրել, ոսա չարջարվեցավ։ Այլ, գիրին լուսին Յազիջյան, գիրին լուսին Յազիջյան։ Այժմ գորնան որ Թամար գրետուն իշեցուր։ Բեն գրավիրեմ դիգին Թամար Հարգոյանը։ Որ զանազն ավիտներով Հասխայմային հեգով դիգինն է, տեյայի մաման, որ որուն շատ պետք ունեցանք մենք հինգերորդ, յոթերորդ, երկրորդ և երրորդ տասարաններով արդ։ Շնորհակալություն։ Լավ։ Գերեցիկ գաղափար ունեցավ այս տարի ուսուցիչներու հատուկ նվերով մը զիրեք բարձրացավ։ Ուրեմն Հրաչյա Աջալյանի հայերեն արմատական բառարանի շարքն է նոր դրված, ամեն մեկ դունի համար գարելով, այն մեկ հայու համար գարելով։ Կկնարեմ Սիրելի հոգապարության գաղափարը և մեծ ավելի շնորհակալություն։ Ավելի քան 8 տարիներ արդեն ես կկտրվեմ որպես կաթողիկոս եկամ փոխանորդ այս թեմի մեջ,
բայց արիտը չի ունեցած մինչև այսօր Օամնեսյան Միորիա Բաժարանի համավերջի համտեսին մեր գալը։ Ինձ համար մեծ ուրախություն է ձեր ուրախությունը բաժնել և բաժնեկից դառնալ այն հունցքին, որ մագանատես եղան այստեղ։ Մշակներ կան երկու տեսակ, անոնք, որոնք դաշտի մեջ կաշխատին, աշտան փերքահավաք կկատարեն։ Մշակույթային դաստիարակչական մշակներ կան, որոնց փերքահավաքը հունց կկատարվի ամավերջի համտեսի ընթացքի։ Ես բարձրորեն կնաբեմ առաջին հերթին մեր շատ սիրելի ծնողները, որոնք համագործակցած են ասկային մարմիներով հետ և իրենց զավակները բերած են լավագույն նմուշ օրինակ Ռասել Խայմայեն, ինչպես հայ ծնող մինչև այստեղ կբերի իր զավակը հայեցի դաստիարակության ստանալու։ Ես ներկա և բացակա բոլոր ծնողներին առաջին իմ շնորհակալական խոսքը սկսեմ, որոնք գիտակցություն ունի իրենց զավակներով հայեցի դաստիարակություն փոխանցելու։ Մենք ներկաներս բոլորին համար կծափարենք ծնողներին։ Երբ քնաբանքի խոսքս քրական երբ երթա, բարոն դեսուք չեմ, դնորենն սկսյալ ամբոջ ուսուցչական գազմի։ Ես կարծեմ քիչ-քիչ տեսնում եմ, որ ուսուցչական գազմը քրետը աշակերտության չափ է, որպեսի կարողանա այս միօրյա դպրոցը կառավարել, պետք ունենք աջակ մարդ ուժի։ Շատ սիրելիներ, հավաքական աշխատանքով են, որ իրագործումները կկատարվին, և այդ հավաքական աշխատանքի մեջ ձնող ազգային մարմիններ և դաստիարակներ ձեր ձեռքի տված ամենանվիրական գործը կկատարեն։ Ես կարծում եմ, որ հոգեկան մեծ փոխարարություն ունի մենք այսօր բոլորս, որ մենք տեսանք մեր մանուկներու շրթներեն, մեր սրբաշունչ քաղցը, հայերեն արտասահմանություններ և երկերը լսեցին։ Ամենամեծ հաճույքը մեծ պապային, բապային, մամային մեկ տարվա հոգնության իրենց բալիկին չորս պար հայերեն լսել է։ Շնորհակալություն բոլորին, այս հարաբեր պայքարը շարունակեն հայեցի դաստիարակության մինչև մի օր նորյա դպրոցին հետո ամենօրյա հեղինակներն մեր զավակները իրենց հեղինակները։ Ես շատ շնորհակալ եմ հայերին, պիտի տոնենք հավաքաբար ազգային բաժարանի հիմնադրության սիրելիներ 50 ամյակը։ 1961 թվականին քաղաքի հիմնադիրները իմաստություն ունեցած են Քուեյթի մեջ, երբ հայ եկեղեցու կողքին միաժամանակ հայոց դպրոց հիմնելու։ Մեր քաղաքական հայրերը Սուրյա և Լիբանանի մեջ իրենց զավակներու ավական գերդերեն առաջ անոնց հոգևոր և հայեցի դաստիարակության մասին մտածեցին։ Թիթեղաշեն, դախտագաշեն մեր եկեղեցիներու փագերուն մեջը մեր առաջին հայկական դպրոցները հիմնեցին։ Եվ այդ ոգիով էր, որ նոր սերունդները դաստիարակվեցան Լիբանանի, Սուրիայի և մեր միջլարը մեր կյարքաղուկներում է։ Ես շատ ճուտով հոգեկան փոխարարություն պիտի ունենամ 8 տարիներ հետո 310 աշակերտով սկսած մեր ամենօրյա բաժարանը 425 աշակերտներով այս տարի պիտի փակե իր դռները և քալ տարի ձեզի կվստահեցնեմ 450 աշակերտներ պիտի ունենանք մենք Քուեյթի մեջը և պիտի տոնենք 50 ամյակը հայկական դպրոցին, որը սփյուռքյան այս պայմաններում մեջ մեծ հաղթանակ է։ Շնորհակալություն բոլորին, բարի գիշեր, Անուշկուն և բարի երազներ բոլորին։ Դերայ Բահբանիչ, Սուրբ Խաչինս։ Սասված մեր բահյա, բահպանյա և որդնիա, զասկսայոց, զիգերիցիս Հայաստանյան, ես ամենայն հավատացյալ ժողովուրդն ուտովանյա Սուրբ և բատրողը Խաչինքովի խաղության, պրգյա հրեբել և աներևուկ տշտանույն, աժանավորյակորդյան պարավորելու Սայր